Պատմությունը երբեք չի մոռանա նրանց։ 1943 թվական, նոյեմբեր, Թեհրան։ Ստալին, Ռուզվելտ, Չերչիլ մեկ վայրում էին լինելու։ Պատրաստվում էր պատմական հանդիպումը, որ կոչված էր որոշելու Երկրորդ աշխարհամարտի ելքը։ Բայց Հիտլերը ծրագրել էր մի հարվածով վերացնել երեքին։ Իրանում խորհրդային հետախուզության ղեկավարը հայազգի Իվան Աղայանցն էր, նույն ինքը ռեզիդենտ Ֆորդը, ֆաշիստների ահ ու սարսափը։ Նրա լավագույն գործակալներից էր 19-ամյա Գևորգ Վարդանյանը, իսկ վերջինիս կողքին Գոհարն էր, նրա նվիրյալ ընկերուհին։ Գևորգը բացահայտում է դիվերսիան։ Ֆաշիստները փորձում էին հոգևորականին կաշառելով եկեղեցու տակի գաղտնի ջրանցքով ռումբը հասցնել Չերչիլի սենյակ։ Աղայանցի խումբը կանխում է հարվածը։ Երեք համաշխարհային առաջնորդները փրկվում են։ Աշխարհը մնում է այնպիսին, ինչպիսին գիտենք։ Գևորգն ու Գոհարը հետագայում ամուսնանում են, դառնում են հետախուզության ամենաբացառիկ, նվիրյալ ու խիզախ զույգը։